Բարև ձեզ, ես այսօր այս տեսալվակի ընթացքում կպատմեմ վաղ պետական կազմավորումների մասին Հայաստանում Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակներում։ Ինչպես գիտենք, դա առաջին պետական միավորումը դա Արատան է եւ սկզբնական նախորդ տեսալվակը ինչքան հիշում եմ փոքր է եղել։ Ինչպես գիտենք, առաջին պետական կազմավորումը մեր լեռնաշխարհում կամ հայկական աշխարհում դա եղել է Արատա պետական միավորումը։ Նախորդ տեսավլակներում ես ասել եմ, որ հայկական լեռնաշխարհի մինչև օրս հայտնի առաջին վաղ պետական կազմավորումը Արատան էր, որի մասին շումերական բնագրերում տեղեկությունները վերաբերվում են Քրիստոսից առաջ 28-ից 27-րդ դարերում։ Արարատան եղել է աստվածապետական, կրոնապետական կամ թեոկրատական երկիր։ Պետական կառավարման այդ ձևի օրոք եւ աշխարհիկ եւ հոգեվոր ողջ պետական կառավարման այդ ձևի օրոք եւ աշխարհիկ եւ հոգեվոր ողջ իշխանությունը Աստծո անունից կառավարող հոգեվոր դասի ձեռքում էր։ Արատայի արքան միաժամանակ նաև երկրի քրմապետ էր։ Քրմապետ արքային կից գործում էր երկրի բարձրագույն խորհրդակցական մարմինը՝ ավագների ժողովը։ Դրա հետագա զարգացումը կարելի է համարել մեծ հայքի աշխարհաժողով։ Հիշատակվել է երկրի գլխավոր տնտեսական պաշտոնյան, որը կոչվել է կառավարիչ, ՄՄՏ ազրապետի եւ ներկայիս վարչապետի պաշտոնյաների հետ։ Արատայում հիշատակվում են նաև տնտեսական ոլորտի պաշտոնյաներ, հարկահաններ, վերակացուներ եւ այլն։ Արատացիները հացահատիկ եւ այլ երկրագործական ապրանքներ են ներմուծել եւ փոխարեն արտահանել են մետաղներ ու թանկարժեք քարեր։ Բացի դրանից հարավ են ուղարկել նաև շինարարական հումք լեռնային քարեր։ Շումերում որպես քաշող ուժ եւ փոխադրամիջոց են ծառայել էշերը, իսկ Արատայում ձիերը։ Նշենք, որ սա մարդկանց ծառայող ձիերի առաջին հիշատակությունն է գրավոր աղբյուրներում։ Ձիերի գործադրությունը տնտեսության մեջ եւ ռազմարվեստում հանգեցրել է աննախադեպ առաջընթացի։ Շումերական բնագրերը տեղեկություններ են պահպանել Արատայի բանակի եւ Պարսպատ մայրաքաղաքների մասին։ Կարևոր տեղեկություններից մեկը երկրում սեփական գրի գործունեության փաստն է, ինչի ապացույցն է նաև հայկական լեռնաշխարհում հայտնաբերված Քրիստոսից առաջ 4-ից 3-րդ հազարամյակի նշանագրերի հուշարձաններում, որոնք դեռևս վերծանված չեն։ Արմենիա անվան հնագույն հիշատակությունը Արմաում Արամ Քրիստոսից առաջ 26-ից 20-րդ դարերում ներկայիս Սիրիայի տարածքում կազմավորվել է Էբլա պետությունը, որն առևտրական լայն ցանցով կապված է եղել շրջակա երկրների հետ։ Էլբան արքայական արխիվում գտնվող բնագրերը հայկական լեռնաշխարհում եւ հարակից տարածքներում հիշատակում են 2 տասնամյակից ավել բնակավայրեր։ Դրանցից առանձնապես կարևորն է Արմին, որը համանուն թագավորության մայրաքաղաք էր։ Հատկանշական է, որ Քրիստոսից առաջ 24-ից 20-րդ դարերի բնագրերում հիշատակվել են Արմի երկրում բնակված Հայայի որդիներ կամ հայորդիներ, որոնք գործուն փոխհարաբերություններ են ունեցել Էլբայի հետ։ Արաբական թերակղզում միջագետք ներթափանած սեմական ցեղերը ստեղծել են պատմության հայտնի առաջին բռնակալությունը։ Պետական հիմնադիր Սարգոնը հաստատվելով միջագետքում կենտրոնանում է Աքքադ քաղաքում, հիմնելով պետության մեջ մինչև օրս հայտնի առաջին մշտական մասնագիտացված բանակ եւ ստեղծել նախադեպը չունեցող մի աշխարհակարգ։ Նրա զորքերը հյուսիսում հասել էին մինչև հայկական լեռնաշխարհի հարավային փեշերը եւ
անհաջողությամբ մատնվել այնտեղ։ Մեզ է հասել Սարգոն Արկադացու տերության աշխարհագրությունը ներկայացնող մի արձանագրություն, որում առաջին անգամ ներկայացված է Արմինիա անվան նախաձևը։ Արմանում երկրանուն հայկական Տավրոս լեռնազանգվածի հարավում։ Աքադի 4-րդ տիրակալ Նարամ Սուհենը Նարամսինը Ք.ա. 20-րդ դար Եփրատի և Տիգրիսի հոսանքների ի վեր ձեռնարկել է բազմաթիվ ռազմական արշավանքներ։ Նա Տիգրիսի հովտում արշավել է դեպի հյուսիս, Վան և Ուրմիա լճերի միջնատարածքներում հիշատակել Արամ երկիրը։ Այդ տարածքը Վանի թագավորության ժամանակաշրջանում ևս հիշատակվել է գրեթե նույն անունով՝ Արմարիլի։ Հիշենք, որ ըստ Մովսես Խորենացու տեղեկության Արամ և Արմենիա անունները հիմնականում ընկած են Արամ անունը։ Նարամ Սուհենի մի քանի արշավանքներ Եփրատի հոսանքով դեպի վեր ուղղված էին Սուբուր կամ Սուբարտու երկրի դեմ, որը գտնվել է Վերին ծովի ափերին, այսինքն Վանա լճի ավազանում։ Այս և բազմաթիվ այլ փաստեր ցույց են տալիս, որ Սուբարը Հայաստանի հնագույն անուններից մեկն է, որը համարժեք է մի կողմից Արատա, մյուս կողմից Արմանում երկրանուններին։ Նարամ Սուհենը արշավել է Եփրատի վերին հոսանքի շրջանում գտնվող Խաղում երկրի դեմ, որը Ք.ա. 3-րդ հազարամյակից սկսած հիշատակվել է որպես ոսկու արդյունահանման կարևոր շրջան Մեծայքի Բարձրհայք նահանգի տարածքում։ Նա մի քանի արշավանք է ձեռնարկել դեպի ակունքները Տիգրիս և ակունք Եփրատի, հասել մինչև Ամիդ Դիաբերքիրի շրջան, ուր թողել է իր պատկերաքանդակներով և արձանագրություններով կոթող։ Եփրատի վերին հոսանքի երկրների արշավելու մասին է պատմում Նարամ Սուհենի ամենածավալուն արձանագրություններից մեկը, որում Արմանումը ներկայացվում է իբրև մի երկիր, որը երբևէ մարդկության արարումից ի վեր ոչ մի թագավոր չէր նվաճել։ Նարամ Սուհենի դեմ ձևավորվել է հայկական լեռնաշխարհի և հարակից 17 պետական կազմավորումների կամ երկրների դաշինքը՝ Արանում երկրի գլխավորությամբ։ Այդ դաշինքի ղեկավարությամբ Արամումից անցել է Ուրմիա լճի ավազանի հարավ գտնվող Լուլուբի երկրին։ Նարամ Սուհենը դաշնակից զորքերի դեմ է ուղարկել 3 բանակ, որոնցից ոչ մի կենդանի շունչ չի վերադարձել։ Դաշինքի ղեկավարումը հետագայում Լուլուբեից անցել է Կուտիկական երկիր կամ Կորդովաց աշխարհ հնագույն անվանումը, որն էլ վերջ է դրել Նարամ Սուհենի բռնակալության իշխանությանը։ Կուտիկական կամ Կորդովական աշխարհակալությունը Նարամ Սուհենը կատարել է նախադեպը չունեցող սրբապղծություն, իրեն հռչակել էր ասված. Կորցնելով աստվածների տաճար և պարտադրելով պաշտել իր անձը, շումերական քրմության օգնություն էր խնդրել 17 երկրների դաշինքից, որը ղեկավարում էր Լուլուբեից անցել էր Կուտիկական երկրին։ Շուտով սրընթաց գրողով Միջագետքի կենտրոն է արշավել հայկական լեռնաշխարհի լեռնականները, որոնց դեմ պատերազմում ինքնակոչ աստվածը սպանվել է։ Աշխարհի 4 կողմերի առկա Տիտղոսը հաղթողի իրավունքով անցել էր կուտիկական տիրակալներին։ Կուտիկական աշխարհակալության տարածքային հսկայական ընդգրկումն ուներ Ամանոյիս լեռներից ձգվելով մինչև Էլբա հայկական լեռնաշխարհի հյուսիսից մինչև Պարսից ծոց։ Նրանք շուրջ մեկ դար Ք.ա. 22-րդ դար գերիշխում էին Առաջավոր Ասիայից գալի մասի վրա։ Այդ ժամանակահատվածում իշխեցին 21 արքաներ, որոնք կառավարվում էին որոշակի ժամկետներով, այսինքն գործում էր Գերագույն իշխանության ընտրովի կարգը։
Կուտիկական աշխարհակալության ավարտից հետո էլ Հայաստանը պահպանում էր հզորությունն ու կարևոր դիրքը Հին Արևելքում։ Այդ մասին տեղեկանում ենք Քրիստոսից առաջ 21-րդ դարի միջագետքյան նամակներից, որոնցում Սուբուր երկիրը ներկայացվում է իբրև հզոր թագավորություն։